կրում են ամենօրյա ծառայության ժամանակ, այո, նա պարտավոր է տեղեկացնել վարորդին, քաղաքացին, որ ավելի վարորդ, ավելի քաղաքացի մեր խոսակցության ձայնագրում է, և դա պահպանվում է, և որևէ մեկի իրավունք չունի, թե ոստիկանը, թե որևէ տեսնուչ, որևէ ռեկավոր իրավունք չունի, դա ոչ չասի, և ուշնացես ռեկավորության կողմից, նա ուսումնասիրում է արդյոք պահպանվում է այդ ամենը, և մենք դեպի ունենք ծառայական քննություն իրականացնում այս պահին, որտեղ բացակայում են դրանտես քաղաքացի, ոստիկան այդ ձայնագրության անհասկան այդ պատճառները բացակայում այդ ուղղությամբ մենք տարում ենք հետևորդական դինում և ծառայական քննություն ենք տարում։ Հարակաչափ է շարժակավորում կան քաղաքում և մարզերում, այս պահին չի գործում քաղաքացի, միայն ստացիոնար, որոնք կան հայտիներում և քաղաքում են դրկեն գործում։ Շատ լավ, իսկ ոստիկանության ծառայողների պահանջարկում մենք այսպիսի կարգ ունենք, որ եթե ձայնագրության մեջ նաև չկա նախազգուշացումը, որ հարգելի քաղաքացի, ձեզ տեսանկարահանում են, այսինքն մենք պահանջ ունենք, որ տեսագրության մեջ պետք է այդ նախազգուշացումը լինի, որովհետև կարողա չի լինի, ասի ես միացնելուց առաջ նախազգուշացել եմ, չի իմանալ ինքս նախազգուշացել եմ, թե չի նախազգուշացել։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ եթե նախազգուշացումը չկա տեսագրության մեջ, ձայնագրության մեջ, այդ տեսագրությունը չի կարող օգտագործվել քաղաքացու դեպքում։ Պարզեն է։ Պարզեն։ Քաղաքացին կարող է արդյոք հրաժարվել տեսանկարահանումից, որպեսզի բարձր տեսանկարահանումի իջնել։ Այսինքն ոստիկանը, երբ նախազգուշացնում է քաղաքացուն, որ բարութը տեսանկարահանվում է և ուք իրավունք ունեք հրաժարվելու տեսանկարահանումից, սա հրաժարվում կա թե ոչ։ Այստեղ ընդիր հետևյալն է, անձը պետք է վիազեկված որոշում կայացնի, համաձայն է արդյոք, որպիսի վարութի շարունակի տեսա նկարանվել, թե ոչ, ոստիկանը ոչ միայն պետք է հայտարարի, որ վարութը տեսանկարանվում է, և դուք իրավունքուն եք հրաժարվելու տեսանկարանվելուց, որպիսի դա օգտագործի միջերի կան կողարկված շարջում են, ես հետայավականի միստի ժամանակ առաջակցի, որպիսի նրանք ոչ միայն տարբերանշանով պարգեցված լինեն, որպիսի հեռվից ակնհայտ Երևան, այլ նաև պարգեցած լինեն փարոսիկներով, առկայծով փարոսիկներով, որպիսի մարդիկ հեռվից տեսնեն բան ավտոմեքենայի, որի մեջ կա արագությունը ֆիքսով սարքավորում կամ տեսանկարահանվում, սա ավտոմեքենայի արդյոք թե ոչ։ Եվ պատկերացնում չէ, եթե քաղաքացին հայտարարեց, որ ավտոմեքենան հագեցված չի եղել տարբերանշանով կամ հարուսիկը միացել չի եղել, այդ տեսագրությունը ապացույց հանդիսանալ չի կարող կամ պետք է հակառակ ապացույցի վարում իրականացնում արվի։ Տեսանելի հանվածներով, տեսանելի հանվածներով, տեսանելի մասի նախազգուշացնող այդ նախազգուշացումը, տարբերանշանը տեղադրում։ Իսկ եթե չլիներ եմ երկում, այո քաղաքացի իրավունքն ունի։ Ես արմանները բնորոշ ուսի հագեցված կնեմ առկայծով փարոցիկով։ Ես իրավունքն եմ խնդրում, բայց մեր քննարկման մտքերի ընթացքում ինձ դուք չի գալիս անկեղծ ասել։ Մենք քաղաքական խնդիր ենք ձևակերպել, որ դարձան քաղաքացիներին ամենտեղ բռնել տուգանել քաղաքականությունից, հիմա դուք քննարկում եք մենք ավելի շատ փարուսիկով տուգանել, թե առանց փարուսիկի։ Էսես լավ տրամաբանություն չի, ժողովուրդը մի քաղաքական հայտարարություն որակում է, այդ քաղաքական հայտարարությունը կառավարության անդամները, որոնք պետական մարմինները ընդունեն ի գիտություն և դրան հակասող գործողություններ չանեն։ Մենք ես էլ եմ ասում, երբ ամեն անգամ սկսած պատգամավոր եղած ժամանակ, երբ որ բարձրացնում են, ասում են երթևեկության անվտանգությունը։ Եկեք հասկանում ենք երթևեկության անվտանգությունը ապահովում ենք ես միջոցներով, թե
tine m-a nasul. Ies la acea cum îmi vorbim, că hetero apa ești ce m-a spus anumit, a simtă resame nici o terie a uleții, vorbim că se spuciul, puciul, puciul, care nu vei vrea, dar nu ai trauma nu s-a numit. Și care le este trauma nu s-a numit. Deci, dacă are să ne cacați, ne-i heteriță, nu de lume sunt, e spoană, vorbă, un vor de bani, cu bani. E sărace acum, este dreața urmei, și-am uitat în dreața puțin și unei dreața în pietune, dar e faimă, n-am luat și unei panus, pe vor. Mergi scântrii pe toate ta în luțul ta, e vezi că acum vor arși, vor merg chima, e de scântrii pe mubaghi, izneta asta e grigea ta în luțul n-a fost mega spantați cu tugantării, cea care e între fuțele canonării amari, am să stară nu și-a mai avea alătății, avem acum testet, te inși ce-a făcut nu sunt unei chestii. E fărțiune, nu rog, am echip, echip, mă, ce am chestia, am fărțiune, stuză. Mec, iber, ce-o, marta în seteriță, nu trebuie să facă ca nu sunt pe pofe. Eu te vei cuțe la mătam, nu s-a întâlnit, care e chestia, te vei cuțe la mătam, nu s-a întâlnit, asta nu vreau să-i iluzul. Păi ți-a arătat, mamă, că am făcut și care e, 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 e